սեպտեմբերի 16-ը Հայաստանում նշվում է որպես մամուլի օր։ Սա մի օր է, որը պետք է ազգային հպարտության առարկա լինի, ոչ միայն իր հարուստ պատմությամբ, այլև իր ներկա վիճակով։ Պատմությունը սկսվում է 1794 թվականի հոկտեմբերի 16-ից, երբ Հնդկաստանի Մադրաս քաղաքում Հարություն Քահանաշում Ավոնյանը հրատարակեց հայկական առաջին պարբերականը՝ ազդարարը։ Այդ օրվանից շատ բան է փոխվել, բայց հայկական մամուլի խնդիրները գրեթե նույն են մնացել։ Վաղ ավելի շատ ձեզ կցեցեն, եթե ուշ կչգեք։ Ձեր մեղքի բարիները շատ կես իրավիճակի, ասեմ իմանաք։ Հայկական մամուլը միշտ երկու հիմնական խնդիր է ունեցել՝ ֆիզիկական ուժի սպառնալիք և ֆինանսական միջոցների բացակայություն։ Հայ խմբագիրների հանդեպ հալածանքներ միշտ էլ եղել են։ 1918 թվականին Մշակի խմբագիր Համբարձում Առաքելյանը սպանվել է սեփական տանը։ 1919-ին Երևանում տպագրվող Կայս Թերթի խմբագիրը փողոցում ծեծեի ենթարկվել։ Խորհրդային միության տարիներին խնդիրը փոխվեց, որովհետև մամուլն այլևս ազատ չէր։ Շատ գրագետ էր, կիրթ, գեղեցիկ ու խնամված, ֆինանսապես գերապահովված, բայց ոչ ազատ։ Այսօր էլ այդ օրերի շունչը երբեմն զգացվում է։ Դրանից հետո ինքը իրեն զտայրու խուլիգանի նման է պահել։ Գիտեք դրա պատասխանը որն եղել, եւ ձեր գործընկերներից, ձեր պատգամավորներից շատերը զանգել ուղղակի շնորհակալություն են ասել։ Մամուլի ազատությունը ժողովրդավարության հիմքերից մեկն է։ Առանց ազատ մամուլի ոչ մի հասարակություն չի կարող իմանալ սեփական թերությունների մասին, իսկ չիմացությունը հանգեցնում է ճահճացմանն ու խնդիրների խորացմանը։ Խորհրդային միությունը փուլ եկավ ազատ խոսքի առաջին իսկ զեփյուրից։ Մեր պետությունն էլ շատ խնդիրներ է հաղթահարել մամուլի ազատականացման ճանապարհին։ Ես հիշում, որ կրկին էլի նույն մեր տարածքում լրագրողին ոչ միայն քաշքշել են, այլ նաև խփել են եւ կամերան են վնասել, կասետան են գողացել եւ այլն։ Դա այդքան համատարած էր ամբողջ Հայաստանում, որ ես գիտեմ, որ նույնիսկ նորություն չեմ ասում։ Այսօր շատ դժվար է պատկերացնել, որ դեռ 10 տարի առաջ մայրաքաղաքի կենտրոնում կարող էին տեղի ունենալ իրադարձություններ, որոնց մամուլը ոչ մի ձևով չանդրադառնար։ Այժմ էլ կան նոր ժամանակներին լիովին չմերված դեմքեր, որոնք դժվարությամբ են համակերպվում լրագրողների հարցերին պատասխանելու պարտականությանը։ Չեք սովորելու, չէ, ես ոչ պատգամավոր, ես քաղաքականությունից զբաղվում չես, ես ըստ բարձրաճարտով քաղաքական հաստատ։ Հետո ճարպիկտես նրա գրողս էլի։ Մի կողմից տեխնիկական աննախադեպ զարգացումը, մյուս կողմից ընդգծված կամքն ու ժողովրդավարության հանդեպ հավատը հանգեցրին ազատ մամուլի ստեղծմանը, ինչը մեր երիտասարդ պետության ամենից կարևոր ձեռքբերումներից է։ Թեև պետք է նշել, որ հայ իրականության մեջ հաճախ են լավ գաղափարները աղճատվում և հակառակ իմաստ ձեռքբերում, և օրինակ մամուլի ազատությունը երբեմն սպառնում է վերածվել տգիտության ահաբեկչության։ Բասի մի ռոմ, օքեյ։ Չտես փագեն բայց ապա։ Գնա՞մ։ Ահա, նկարում եմ։ Հե, ապա հաջողություն։ Ազատ մամուլը երկնքից չի ընկնում, այն նախ եւ առաջ լրագրողներն են, որ ամենօրյա ռեժիմով ապացուցում են իրենց հավատարմությունը խոսքի եւ տեղեկատվության ազատությանը։ Դա հասարակությունն է, որ ուզում է տեղեկանալ, եւ վերջապես դա իշխանությունն է, որը ատամները սեղմած լսում է քննադատությունը։ Գևորգ Մինտերյան, Սուրանգյուն։